Մարդկանց դեպի թանգարան ձգում են ոչ միայն եզակի էքսպոնատները, այսօր թանգարանային աշխատակիցը ոչ պակաս կարևոր գործոն է։ Նյու Յորքի մետրոպոլիտեն թանգարանի կուրատոր Հելեն Էվանսը հայ մասնագետների հետ դասընթացը սկսում է այս կոնցեպտով. Ովքեր և ինչու են այցելում մեզ թանգարանային մենեջմենթի արդի հարցն է։ Պատասխանը նույնն է թե Նյու Յորքի, թե Երևանի համար։ Ժամանակակից մարդուն հետաքրքիր է ինտերակտիվ տեխնիկական լուծումներով ցուցադրություն։ Դա ամենևին չի նշանակում պակաս արժեքավոր բովանդակությամբ։ 4 օր և հայաստանյան 25 թանգարանների ներկայացուցիչները աշխարհի թոփ թանգարանների մասնագետներից կլսեն ու կստանան պրակտիկ գիտելիքներ, թե ինչ է թանգարանային ցուցադրությունը և նախագծումը։ Դասընթացները կազմակերպվել են թանգարանների միջազգային խորհրդի մշակույթի նախարարության ու ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության հետ։ Ակնկալում ենք, որ աշխարհի հետ համահավասար քայլենք թանգարանային գործում, դա շատ կարևոր է։ Այսօր աշխարհում ստեղծված են բազմաթիվ ցանցեր, և պետք է ստեղծվեն նաև նոր ցանցեր, մենք պարտադիր պետք է դառնանք այդ ցանցերի մի մասնիկը։ Ամանդա Մեյնը Բրիտանական թանգարանում վերջին 9 տարիների աշխատանքային փորձն է պատմելու հայ կոլեգաներին, ասում է ինքն էլ այստեղից աշխարհի հնագույն մշակույթներից մեկով հարստացած կվերադառնա Լոնդոն։ Հայաստանն այնքան մեծ հարստություն ունի աշխարհին ցույց տալու, պետք է ակտիվացնենք միջազգային կապերը։ Թեպետ մեզ մոտ Բրիտանական թանգարանում ներկայացվածությունը նշանակալի է, բայց դա բավարար չէ։ Ես անձամբ կուզեի, որ Լոնդոնում ավելին իմանային հնագույն հայկական մշակույթի մասին։ Հայ արվեստն ու մշակութային ժառանգությունը Նյու Յորքցիներին էլ ներկայացնելու երազանք ունի Հելեն Էվանսը, ցանկությունը շուտով կառարկայանանա։ 2018-ի սեպտեմբերի 21-ին մետրոպոլիտենում կբացվի Հայաստանին նվիրված մեծամասշտաբ ցուցադրություն։ Անի Հակոբյան, Արմեն Շահոյան, ժամը լրատվական։